Գիտեք, միշտ ամեն օր այնպիսի զգացողություն եմ ունենում, որ երբեմն նույնիսկ տագնապի զգացողություն, որ ինչ-որ բաներ չեմ հասցնում։ Եվ այդպես իսկապես կա, այսինքն չնայած նրան, որ օրվա ընթացքում բավականին շատ աշխատանքային ժամեր եմ հատկացնում աշխատելու համար եւ ամբողջ թիմը, անընդհատ ունեմ այդ տագնապի զգացողությունը, որ ինչ-որ բան անընդհատ չեմ հասցնում։ Թերացումները թերևս պայմանավորված են հենց դրանով։ Թերացում չէի ասի թերացում, բայց ժամանակային առումով ուղղակի աշխատանքները այն փուլում, որոնք ես կուզեի, որ ավարտված լինեին, դեռևս այս պահին ավարտված չեն, մասնավորապես Coaf-ի հետ համագործակցության վերջնականացումը։ Մենք պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որպեսզի աշխատանքները սկսենք նաև մարզային կենտրոններում, մարզկենտրոններում, մասնավորապես Տավուշի մարզում սկսենք ստեղծարար կենտրոնների բացումը, սակայն դեռ հուշագրով, այսպես ասած, չենք ամրագրել դա, որը կտեղի կունենա շուտով։ Սա է, չեմ կարող ասել, անընդհատ ես պարբերաբար այսպես ինքնաքննադատությամբ